Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Գայաջան, արդեն տևական ժամանակ է, ինչ Լաչինի միջանցքը փակ է եւ կարծես թե հույս էլ չկա, որ Ադրբեջանը կբացի այն։ Ստեղծված իրավիճակը ձեզ համար ինչ մտածելու տեղիք է տալիս, ինչու այսպես եղավ։ Այ, գիտեք ինչու այսպես եղավ, որ ժամանակին Արցախի հանրապետությանը հենց 44-ից հետո ամբողջ ազգով ոտքի չկանգնեցինք։ Մեր տղերքի թափած արյան համար չպայքարեցինք։ Ու մենք համակերպվանք, որ Արցախի հանրապետության ամենամեծ մեծ մասը նվիրվեց։ Իրանք չհաղթեցին, իրանց նվիրեցին մեր հողը, մեր հայրենիքը։ Դրա համար ցավոտ թեմա եմ խոսում իմ համար։ Ես պատերազմից հետո մինչև առ այսօր, ես միշտ իմ կյանքում, որպես փոքր երեխա ժամանակին մեծացած պադվալում, որպես ես երեխա, որը հաղթանակած երկրի մեջ եմ ապրել, կյանքում չեմ պատկերացել, որ կյանքում Արցախը կարա լինի Ադրբեջանի որոշ մաս, չի կարա լինի տենց բան, դա անհնար բան է, դա իմ ստեղս չի մտնում, դա չի ընդունելու, նույնիսկ եթե Աստված չտա տենց բան տեսնեմ էլ, ես դա չեմ հավատա տենց բանի, հասկանում եք, հետո դա որպես հայ եմ խոսում, որպես հայ ազգի աղջիկ եմ խոսում, որպես ընտանիքի աղջիկ եմ խոսում, մեծացած շատ ուժեղ ընտանիքում, ես համարում եմ, որ Արցախցին իրավունք չունի հանձնվելու, այսօր 120,000-ից ավել ժողովուրդ, որից 30,000 մենակ փոքր երեխեք են, այսօր չունենալով ուտելիք պայքարում են, չունենալով լույս, որ զանգում ես մամայի հետ խոսաս, չես կարում, որովհետև տանը լույսը անջատված է, տանը հեռախոսն էլ անջատված, դու չես կարում գոնե իմանաս մամատ պապատ ոնց են, այդ ցավոտ ամեն ինչը մենք պայքարելով անցնելու ենք, ոչինչ 21-րդ դարում ամոթել այսօր չկարողանաս։ Ես իշխանությունից չեմ ուզում խոսամ, խնդրում եմ, այդ հետարանել է, որ Ադրբեջանի տարածքային ամբողջականություն է համարում Արցախը, այդ իր ինքը հենց իր տան մեջ որոշել է, դա ինքը ում տեղն է որոշել, Արցախի հանրապետության ժողովրդի տեղը որոշել է ինքը, ինքը կարա որոշի Արցախի հանրապետության ժողովրդի տեղը, իհարկե ոչ, ես արցախցի, որպես արցախցի, մինչև առ այսօր արցախցի եմ, մինչև առ այսօր ես չեմ համարում, որ Արցախը կարա դառնա, ինքը չի կարա իմ տեղ որոշի, իմ հայրենիքի համար զոհվել են իմ ախպերները, իմ հայրենիքի համար 14-15,000 երեխա հիմա Եռաբլորում պառկած են, չի կարա դա լինի ադրբեջանցունը, ու դա որոշի ինչ-որ իշխանություն, չի կարա, իշխանությունը մենք ենք ժողովուրդ ջան, ժողովուրդն է։ Ադրբեջանը մի անգամ կբացի, մի ժամանակ կբացի, որ ամբողջ հայությունը, սփյուռքը հայությունից բռնած մինչև առ այսօր, ինչքան հայ կա ամբողջ աշխարհով, մեկ ոտի կանգնի ու հիշի, որ ինքը հայ է, ինչ չի թվում, որ մի հատ ուրիշ երկրում ապրող հայը իրան դեղ համարում է այդ երկրացի, մի տեղ նստելուց չես ասում հայ եմ, բայց հայությունը պահպանեք, այդ հայի համար պայքարեք, այդ հայ լինելու համար պայքարեն, ես մտածում եմ մենք այնքան ուժեղ ազգ ենք, որ կյանքում իրավունք էլ չունենք հանձնվելու այդ հայ բառը, սարքենք ամենաթույլ ինչ-որ սենց մի հատ բառ, որտեվ հայը միշտ եղել է ամենաուժեղ բառը, որտեվ ինչքան ես հիշում եմ փոքր ժամանակից մինչև առ այսօր մեծացել եմ, ես մտածել եմ, որ մենք ունենք հերոսներ, ինչ լսել եմ փոքրուց մինչև առ այսօր, չի կարա տենց ազգը դառնա այսօր սենց ու նստի մտածի, համակերպենք, որտեվ ինչ-որ մեկը ստորագրել տվել է, դուք համարում եք ձեզ եմ մարցնում հայ եք, դուք համաձայն եք դրան, չէ, բախի չէ պատասխան, պատասխանեք, չէ, սուս ես մնում, բայց խի, հայ ես, դու ոնց կարաս քո տունը տաս, քո տան բանալին կտաս ուրիշ մեկին դու, չես տա, իսկ ես քեզ հարց եմ տվել, քո տանը բանալին դա Արցախն է, իսկ Արցախը դա չի կարա առանց Հայաստան, իսկ Հայաստան առանց Արցախի չի կարա լինի, իսկ Հայաստան իսկ առանց հայի չի կարա լինի, նույն էլ Արցախը առանց հայի չի կարա լինի։